Minimum մեկ ծախսենք նորարարման համար 1000-1200 լարի։ Հիմնական խմիչքն է, միսն է, ամնաթանգ էլի։ Էլի առնվազն իշկանով սեղմիս էլի 1000 լարի պետք է։ 1000 լարի դա քնած պետք է։ Եդորեն բացի որսը միսը մեծամասնությանը դանին է միսը։ Tabii ki var mis ki gene ham xozi ham mali desen edi karşına veli tanıtın işte ya. Zaxsa kahvaltı cebit parun agutunun. Yete iharge istari boroselen kamest neşer. O dev menkiden kurahakin zoherin kunece. Mes haygagan bana ki hamar betçörün çokutunun verazet kahrejan. Kiçe yerevi me çorsin karuşların yerevi hazır belki. Ամեն ինչն է թանկացել։ Մենակ մեր աշխատանքը, գյուղական աշխատանքը, գյուղական պրոդուկցիան մետերքը չի թանկացել։ Մնացածը թանկացել է։ Ամենաքիչ 4-500 լարի ծախս կերտա նոր տարվան։ Դրանից պլյուս 5 միսը եթե տանի ծեղնի, մի քիչ էժան կերնի, էլի։ Շնորհավոր տարի եղնի բոլոր ջավախցիներին։ Ճիշտ է, այս տարի մի քիչ լավ տարի չեղավ մեզ համար, բայց եւ այնպես Կյանքի շարունակվում է։ Ցանկանամ ես ճանգություն, առողջություն,